Քան իշխանությունը չի ուզում այնուհանդերձ ձերբազատվել այդ անհասկանալի պարգևավճարներից, որ առանց հիմնավորման տրվող պարգևավճարներից, որովհետև երբ օրինակ կառավարության նիստի օրակարգով որոշում են ընդունվում, որ այսինչ կառույցի պարգևավճարներ կամ հավելավճարների համար պետքա այս գումար հատկացնել, չկա հիմնավորում հստակ, թե կոնկրետ որ աշխատակից իր որ լավ աշխատանքի համար ստանալու այդ պարգևավճարը։ Այսինքն դուք ակնկալում եք, որ այդ որոշման մեջ պետք է այդ աշխատակիցների անունները եւ իրենց արած ամբողջ աշխատանքը նկարագրված լինի։ Բա հարկատուն ինչպես է իմանալու իր փողերը ուր գնացին։ Նիկոլ Փաշինյանն ասում է, սա մեր մեծ բյուջեն է, բայց այսինքն գալիս ասում է մեծ բյուջեն ծախսելու ժամանակը իշխանության ներկայացուցիչները իրենք իրենցով են ծախսում առանց հարկատուին բյուջե լցնողին հաշվետվություն տալու։ Չէ, տեսեք, հանրությունը վստահել է պետական գերատեսչության մարմիններին, որպիսի կամ իրենց ղեկավարներին։ Ասել եմ, ասեք, ինչպես եք ձեր, ինչպես եք մեր փողերը ծախսում։ Ասում է, որպիսի իրանք կառավարեն այդ բյուջեն։ Հիմա 16% հատկացվել է այդ կառավարության մարմնին, որ իր հայեցողությամբ և նաև կատարողականի գնահատման համակարգի միջոցով, որը գոյություն ունի, այդ համակարգի միջոցով այն աշխատակիցները, ովքեր պատշաճ իրենց աշխատանքը կատարել են կամ գերակատարել են, իրենց տրվի պարգևավճար։ Մենակ դուք ամեն ամիս որ ստանում եք, պան Հովանեսյան, ինչ աշխատանք եք տենց գերակատարել, որ ստանում եք Նիկոլ Փաշինյանի գաղտնի որոշմամբ 1.5 միլիոն դրամ։ Դուք համարում եք, որ դուք ամեն ամիս գերակատարել եք, լիարժեք, այսպես բարձր ցուցանիշ եք ապավել, որ այդ գումարը ստանում եք։ Ես կարծում եմ, որ այն աշխատանքը, որը ես անում եմ, եւ այն աշխատավարձը, որը ես ստանում եմ, իրար հետ անհամարժեք են։ Այսինքն մի բան էլ քիչ եք ստանում, հա։ Այո։ Պարոն Հովանեսյան, իսկ դուք ինչ եք կարծում, օրինակ։ Չէ, ես կարծում եմ, որ պետքա բարձր լինի վարձատրությունը բոլոր ոլորտներում, բայց պետքա դա հիմնավորված լինի։ Օրինակ ո՞նց եք ուզում հիմնավորվի։ Օրինակ ո՞նց եք կարծում, որ պետք է հիմնավորվի։ Ինչ արել Հովանեսյանը հոկտեմբերի ամբողջ ընթացքում, որ մինչև նոյեմբերի 15-ը ստանում է այսքան աշխատավարձ, ասենք։ Ինչ անելը, ո՞նց եք, ասենք, ասենք, ինչ անելը, ո՞նց եք պատկերացնում, օրինակ ժամերով ինչ անի, թե չէ, դուք որպես հանրության անունից հիմա պահանջ եք ներկայացնում։ Ես հանրության անունից պահանջ չեմ ներկայացնում, ես հարց եմ ձևակերպում։ Չէ, դուք ասում եք ճիշտ կլինի, որ դա հանրայնացվի։ Հիմա ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ ես հաշվետվություն տալիս եմ եւ մեր նախարարությունը հաշվետվություն տալիս է նրա մասին, թե ինքը ինչ է անում։ Հիմա ես ուղղակի ուզում եմ հասկանամ, դուք որ ուզում եք այդ հիմա հոկտեմբերի ձեր օրինակ sense ասեմ ձեզ, ո՞րն եք համարում։ Ձեզ sense ասեմ, էլի։ Հիմա դուք ուզում եք մի հատ հաշվետվություն, որը դուք երբեք չեք կարդալու, որովհետեւ բազմաթիվ թվեր խոսվեցին, ասենք հրապարակվեցին, բյուջեի նախագիծը օրինակ բանը հրապարակվել է մի ամիս առաջ, եւ մենք մի ժամ առաջ այդ բոլոր թվերի մասին մանրամասն խոսեցինք, դուք դա չեք լսում եւ հիմա ինձ այդ նույն հարցերը տալիս եք, այն ինչ որ ես 10 րոպե առաջ խոսել եմ։ Հիմա դուք ուզում եք հաշվետվություն մանրակրկիտ, որը երբեք ոչ մեկ չի կարդալու, որն է դրա հիմա։ Ուզում եք ասենք, ես իմ ժամանակ պատկերացնեմ, չէ՞։ Ես առաջարկում եմ, ներողություն չենք վերջացրել։ Ես առաջարկում եմ, դուք հրապարակեք ձեր հոկտեմբեր աշխատանքին կատարած, հոկտեմբերի ընթացքում կատարած ձեր աշխատանքի արդյունքները, հասկանանք, կա այնտեղ ձեր բերում, թե ոչ, եւ հետո կպարզենք։ Ի՞նչ ձևաչափով եք ուզում, օրինակ հանրային կոմունիկացիայի միջոցներով ես շարունակաբար լուսաբանում եմ այն աշխատանքը, որը ես իրականացնում եմ։ Հիմա դուք ինչ ձևով եք դա ուզում, ուզում եք գրավոր, ուզում եք տեքստային ձևով, ուզում եք պրեզենտացիայի ձևով։ Ինձ ինչպես հարմար է, դուք հիմնավորեք։ Ինձ ինչպես հարմար է, ես դա անում եմ։ Ես ինչպես ինձ հարմար է եւ ինչ որ ես ճիշտ եմ գտնում, ինչպես կարծում եմ, որ հանրության համար դա անկալելի կլինի, այդ ձևով հանրայնացնում եմ իմ գործունեությունը, ինչպես ամեն առիթի դեպքում, այնպես էլ երրամսյակային, ինչպես էլ տարեկան կտրվածքով։ Մի քիչ օգնեմ ձեզ, պարոն Հովանեսյան, ես իհարկե մի քիչ դժվար է գնահատել, որ աշխատող ինչքան արժանի էր, արժանը չէր, ինչ աշխատանքա ֆիզիկապես գնահատել։ Դրա համար էլ բանի մեջ չեմ մտնել, բայց նարեկի ասացնեն, այլ բոլորի ասացնելն է, որ երբ որ կառավարությունը գաղտնի որոշումով է դարձնում 1.5 միլիոն նախարարների աշխատավարձը ու խոսում է միևնույն ժամանակ թափանցիկությունից, այդ դրա համար էլ մարդիկ ասում են, ինչու է գաղտնի ժողովրդից թաքուն առանց հիմնավորման, երբ որ պետքա սլիվ լինի
լինի, որ լրագրողները պատահաբար իմանան, բարձրացնում։ Մի բան էլ եմ ուզում հարցնել, անդադ Նիկոլ Փաշինյանը խոսում էր դեռ ընդդիմադիր եղած ժամանակ, օրինակ Դանիայի խորհրդանը օրինակ բերելով, որ այնտեղի կառավարությունում խորհրդանում 1-2 ծառայողական մեքենա կա։ Հիմա դուք անդադ խոսում եք նոր ծառայողական մեքենաներ ներգրավելու մասին։ Երբ ենք անդադ խոսում։ Դառնակ վերջին շրջանում հատկապես էլեկտրական մեքենաները խթանելու առումով մի կոմից ուղարկում եք պետգույք բան աճուրդով վաճառելու հին մեքենաները, իբր կրճատվելա, մյուս կոմից ուտես ինչ եք առաջարկում, օրինակ հին մեքենաներով մարդիկ երթևեկ։ Չէ, ես ուզում եմ հասկանալ վերջ այդ քաղաքականությունը, որ Փաշինյանն ասում է 1-2 մեքենա պետք է ընդամենը մնա։ Ես դեմ չեմ, որ դուք մեքենով մանկա կավլից ուղակի իր ասացնանում ցիտում։ Կասեք ինձ, այս պայն կառավարությունում քանի մեքենա կա, պետական ծառայական 25 թվականի ընթացքում ընդհանուր առմամբ եւս քանի մեքենա է պատրաստվում ձեռք բերվել դրա համար եւ կրճատում սպասում է թե հավալանալու է։ 25 թվականին մեքենայի ձեռքբերում չի սպասվում, բայց թե քանի մեքենա կա, հիմա կդժվարանա մեր հարցին պատասխան։ Չի կրճատվել այս տարի ոնց որ թե։ Դուք ինչ գիտեք, որ չի կրճատվել։ Բացել են 2018 թվականից միջև այս նախագծով մեքենաների տիպը, տենց նայել ենք, իմացել ենք, որ չի կրճատվել։ Ինչի համեմատությամբ չի կրճատվել։ 18-ի 17-ի պահ իջավ 19-ին մի 30 հատով, հետո կրկին բարձրացավ էլի։ Դե այն տեղեկանքը, որը ես ունեմ, դրա համապատասխան ամեն տարի կրճատվում է։ Իսկ ձեր նախարարությունը ինքան քանի մեքենա է սպասարկում, բացի այն պրադոյից, որը ձեզ է սպասարկում մյուսները։ Եվս երկու։ Եվս երկու։ Իդեպ ասեմ, այդտեղել մի ուրիշ խնդիր կա։ Հիմա կասեք, հակասում են շատ աշխատողներ, նաև վարչության պետեր, չգիտեմ, փոխնախարներ դժգոհում են, որ իրենց համար իրականում նորմալ մեքենա չկա։ Պետք է տեղ գնան 1-2 մեքենա դիժորնի մնացած հերթապահ մեքենաներ, որոնք չեն հասցնում սպասարկել։ Հաճախ միայն նախարարին կա այդտեղ ծամրակցված մեքենա։ Այդպես է թե ոչ։ Հա, այդպես է։ Հա։ Ինչ եք առաջարկում։ Ավելացնենք մեքենաները։ Առաջարկում ավելացնենք։ Ավելացնենք։ Հարցելի, այս օրերին քննարկվում է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման կոնտեքստում այդ Գյումրի-Կարս երկաթգծի ոնց որ վերագործարկման հարցը, կան նախնական հաշվարկներ, կա այսպեսի քննարկում արդեն կառավարությունում, սկսվում է, սկսվելու են արդյոք աշխատանքները, ինչ տեղեկություններ, ինչ հաշվարկներ կան այդ։ Դես խորքտամ այդ հարցը տակ իմ գործընկեր տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարին, որովհետեւ այդ ծրագրերը իրանք են իրականացնում եւ ներկայացնում, բայց կարող եմ ասել, որ 2025 թվականի բյուջեում այդպիսի գումար առանձին նախատեսված չի, թեև կա պահոստային ֆոնդ, եթե նման անհրաժեշտություն լինի, ապա պահոստային ֆոնդից կարող ենք այդ գումարները հատկացնել։ Իսկ մարքարայի անցակետը, իսկ եթե հայ-ադրբեջանականով էլ որևէ որոշում լինի, օրինակ Բեռնապ փոխադրումների վերականգնման հետ կապված էլ երկաթուղու վերականգնում, այսինքն այդ ֆինանսական միջոցները նաև այդ մասով մենք ունենք, որպեսզի երկաթուղի կառուցենք, օրինակ։ Նախնական այդ փողերը դա հսկայական ներդրում։ Կարո՞ղ է դրա համար լինել պարտքը։ Պարոն Հովանեսյան, օրինակ 2021-22 պարտքին։ Պարոն Հովանեսյան, 2021-22 թվականին նախնական հաշվարկ կար, որ երկաթուղու կառուցումը հայ-ադրբեջանական այդ Բեռնա փոխադրումների վերականգնման համար 200 միլիոն դոլար կարժենա։ Հիմա մենք, այսինքն եթե քաղաքական որոշում լինի, մենք այդ փողը ունենք երկաթուղի կառուցելու։ Որ երկաթուղի մասին է խոսքը։ Դե 21-22-ին այդ մեղրի այդ հատվածներ, չէ՞, քննարկվում, դուք հստակեցիք։ Ես տեղյակ չեմ այդ հատվածի բյուջեի մասին, կարծում եմ, որ այս պահին այդ հատվածի կառուցման մասին դժվար խոսք գնա։ Որ հատվածի մասին է խոսքը։ Դե առաջի հերթին պետք է իրականացվի այն հատվածները, որոնք ավելի քիչ ծախսատար են։ Օրինակ Երազխով կապը ապահովելը, Գյումրի-Կարս հատվածը, որոնք շատ ոչ այնքան մեծ ներդրումներ են պահանջում, կան այլ հատվածներ, որոնք օրինակ վերաբերվում է դեպի Ղազախ կապի ստեղծմանը, այդտեղ ավելի մեծ ներդրումներ են անհրաժեշտ, հիմա այս ամբողջը այդ բոլոր առանձին սեգմենտները անգիր չեմ հիշում ես։ Երասխի մասով օրինակ կա քննարկում այդ հատվածի հետ կապված։ Ես չտեղ չեմ։ Իսկ եթե լինի հաշվարկները, այսինքն եթե լինի այդ հատվածը, Հայաստանը իր միջոցներով կարող է, թե ինչպես դուք ասացիք, պարտքներ գրավելով է պատկերացնում դա իրականացնել։ Ես չեմ կարող հիմա ասել։ Հիմա հարցրեց կարող է, ասացի կարող է։
Չէ, գախնի որոշում չի։ Մի բան էլ, էլի ասացի կարող է պարտք վերցնենք։ Տեսեք, փաստում դուք պարտք եք ձեր կառավարությունը պարտք է վերցնում, էլի պոպուլիստական ծրագրերի համար։ Ջրակ շատ լավ է, ջրակից է փոխում ասֆալտը անում, որ տատի պապիները ոդկա ասֆալտին դրեն ոչ թե հողի վրա, եւ Նիկո Փաշինյանը հաջորդ ընտրություններն էլ ասի, որ 30 տարի է ճանապարհում ասֆալտ չեր եղել, հիմա ասֆալտ կա։ Դուք տատի պապի եք։ Ոչ, ես ոչ թե ապակա պապի եմ։ Դուք ասֆալտով չեք երթել։ Ես շատ գոհ եմ, շատ լավ է, որի մեքենան քիչ է։ Մենք ասում տատի պապիները, որ ուղղակի որ գնում եք յուղ հիմնականում այդտեղ է, տատի պապիների հետ է շփվում։ Յուղում մենք տատի պապիներ են ապրում։ Ես էլ եմ մեկ-մեկ յուղում ապրում, դա չի հարցը, պարոն Հովանիսյան։ Շատ լավ է, որ ասֆալտը։ Չէ, խոսույթը ուղղակի այնպես մի քիչ զարմանալի է իմ համար։ Հիմա ես կարամ նենց խոսամ, որ ասենք դուք վատս գաք ձեզ, եկեք։ Ինչ ո՞նց են խոսում, դուք վատ եք զգում իմ խոսույթից։ Դա հաճա ինձ, երբ որ դուք ասում եք տատի պապիները, որը դնեն ասֆալտին։ Հա, որովհետև ինչի եմ ասում տատի պապները, գյուղական շրջաններում որ գնում, եթե ուզում եք բացատրեմ, գյուղական շրջաններում երբ որ Փաշինյանը գնում է այցերի, հիմնականում տատի պապիները շփվում է, ցույց է տալիս, ասում է, տեսեք, ձեր թոշակը բարձրացինք, հիմա ասֆալտ կա, դրա համար է դա վկայակոչում, որովհետև վատ բան չկա, տատի պապի լինելու մեջ, դա մեզ էլ է սպառնում։ Ինչևէ, հիմա ասածս այն է, որ դուք անդադ պարտք եք վերցնում, որպեսզի այդ ծրագրերը իրականացնեք, շատ լավ է, որ անում եք, ասֆալտ եք անում, ջրագից եք փոխում, մանկապարտեզ եք սարքում, բայց այդ պարտքը մնալու է մեր պարանոցին, ճիտին պարտքն է լինելու մեր ժողովրդի։ Հիմա ինձ ուղիղ կասեք, այս պայդրությամբ 24 թվականին մեկ շնչին ընկնող պարտքի չափը, որ պետական պարտքի, որ պետք է մարենք, որքան եք ազում, ես, դուք, մեր թորները, ծորները, ինչքան պարտք ունեն այս պահին։ Ես հիմա չեմ կարող հաշվել, պետք է բաժանենք մեր քաղաքացիների թիվը, կարծեմ $3000 կարելի է անում, հնարավոր է։ Հիմա ես արդեն ասացի, որ կա ընդհանուր ծախսեր եւ եկամուտներ։ Այդ ծախսերից երբ որ հանում ենք եկամուտը, ստացվում է դեֆիցիտը։ Եվ դեֆիցիտը ֆինանսավորվում է այդ թվում նաեւ պարտքի ներգրավման հաշվին։ Հիմա պետքա որոշենք, կամ եկամուտները պետքա ավելացնենք, կամ ծախսերը պետքա նվազեցնենք։ Հիմա դրա համար ես ձեզ մի քիչ առաջ ասում, որ պարտքի մասին խոսալու փոխարեն ավելի ճիշտ կլիներ խոսել ծախսերի արդյունավետության մասին, օրինակ ասեք, գիտեք ինչ, որ թոշակներին այսքան փող եք տալի, կամ ճանապարհներին, կամ պաշտպանությանը, կամ որևէ այլ ոլորտին, կրթությանը, այս ինչ որ տալիս եք, դա արդյունավետ չի, առաջարկում ենք այս ծախսը նվազեցնել, հետնել, նվազեցնել պարտքի դեֆիցիտի չափը։ Խոսում ենք պարտք ենք վերցնելու այս գործերը եւ այլն, հա, անելու համար։ Անցած տարի կառավարությունը մի որոշում կայացրեց Snoop Dogg-ին Հայաստան բերելու համերգի համար եւ $6 million հատկացրեցինք հարկատունից եւ համերգը չեղավ։ Սարցանավեց ասել, որպես ֆինանսների նախարար, ինչպես է կես 6 միլիոն դրամի դուրս գրելը մեկնաբանում, արդյոք սա Հայաստանի Հանրապետության համար մեծ կորուստ չէ եւ ով է վերականգնելու այս փողերը։ Դե դուք գիտեք, չէ, ինչի չեղավ։ Դա արդեն հարցի երկրորդ կողմն է։ Չէ, դա կարևոր հարց է։ Գիտեք, պատերազմը չէ, պայմանավորվածություններին, որ այդ ռիսկերը հաշվի առնել։ Ո՞նց է պետք չէ ծանր պայմաններում նման պայմանավորվածությունների գնալ։ Հատկապես որ արդեն մենք վերնարկական թիմ ունենք։ Քննարկվեց եւ կառավարությունը որոշեց, որ եւ այդ որոշումը ընդունվել է օգոստոսին, որ դա այդ ներդրումը արդարացված է։ Հետո ցավալի իրադարձությունների բերումով այդ համերգը չեղարկվեց, այսինքն ոչ թե չեղարկվեց, այլ հետաձգվեց։ Երբ տարի կունենա։ Վերջի քննարկումներով 2024 թվականին պետք է տեղի ունենար, բայց պետք է բանակցվեր այդ կողմերից մեկի հետ, ես մանրամասներին ճիշտ ասած չեմ տիրապետում։ Բայց այդ գումարի հետ ճակատագիրը ի՞նչ է լինելու այդ $6 million հսկայական թիվը։ Իմ տեղեկություններով համերգը տեղի ունի Երբ ասեցի արդեն արդյունավետ ծախսի հետ կապված մի բան էլ շողի չանկնեք, պարոն Հովանեսյան, էլի ասում եք ծախսերը, խոսքը ասֆալտ